Միջազգային top 10 թեմաների ամփոփումը Եվրամեդիա 24 հեռուստաընկերության եթերում։ Նավթի գները նվազել են ավելի քան 4%-ով եւ հասել երկշաբաթյա նվազագույն մակարդակի, քանի որ շուկաներում աճել է այն սպասումը, որ ԱՄՆ-ն ու Իրանը կարող են մոտենալ խաղաղ համաձայնության։ Brent տեսակի նավթի գինը նվազել է մինչև $99.10 մեկ բարելի դիմաց։ Այս անկումը պայմանավորված է ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի հայտարարությամբ, ըստ որի Վաշինգտոնն ու Թեհրանը հիմնականում համաձայնեցել են խաղաղության շուրջ փոխըմբռնման որոշ կետեր, որոնք կարող են վերաբացել Հորմուզի նեղուցը։ Հռոմի Պապ Լևոն 14-ը իր առաջին խոշոր պաշտոնական փաստաթղթում կոչ է արել աշխարհի կառավարություններին դանդաղեցնել արհեստական բանականության զարգացումը, զգուշացնելով այն կարող է տարածել ապատեղեկատվություն, խորացնել հակամարտությունները եւ աշխարհը տանել անընդհատ պատերազմների վտանգավոր ճանապարհով։ Նա նշել է, ԱԲ-ի տվյալների վերահսկողությունը չպետք է մնա միայն մասնավոր ընկերությունների ձեռքում եւ պետությունները պետք է ավելի ակտիվ մասնակցեն այս ոլորտի կարգավորմանը։ Նա կոչ է արել պաշտպանել աշխատողների իրավունքները, երեխաներին զերծ պահել տեխնոլոգիայի վտանգներից եւ մեղմել ԱԲ ընկերությունների միջև սրված մրցակցությունը։ ԱՄՆ-ն ու Իրանը փաստացի նվազեցրել են այն սպասումները, թե բանակցություններում մոտ ապագայում կարող է արագ բեկում գրանցվել։ Թեև քննարկումների ընթացքում մի շարք հարցերի շուրջ որոշակի առաջընթաց կա, կողմերը հասկացնում են, որ վերջնական համաձայնության ճանապարհը դեռ բարդ ու երկար է։ Բանակցությունների հիմնական առանցքում շարունակում են մնալ պատերազմի ավարտի եւ Հորմուզի նեղուցի հարցերը, որոնք մնում են ամենազգայուն թեմաներից։ Ռուսաստանի անվտանգության ծառայությունը հայտարարել է, Բալթիկ ծովի Ուսլուգա նավահանգստում գտնվող տանկերի վրա հայտնաբերվել են մի քանի մագնիսական ականներ։ Ըստ ռուսական կողմի, խոսքը այն տանկերի մասին է, որը Բելգիայի Անտվերպեն նավահանգստից ժամանել էր հեղուկացված նավթային գազով։ Տանկերը գրանցված է Լիբիայի դրոշի տակ եւ կառավարվում է Էմիրատներում գտնվող Maple Mariner Holding ընկերության կողմից։ Ռուսաստանը հայտարարել է, ականները արտադրվել են ՆԱՏՕ երկրներից մեկում, հայտնաբերված ականները վնասազերծվել են, իսկ դեպքի հանգամանքները շարունակում են քննվել։ Թայվանի արտգործնախարարը հայտարարել է, ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի եւ Թայվանի առաջնորդ Լայ Ցին-դեի միջև հնարավոր հեռախոսազանգը դրական քայլ կլինի, սակայն նախաձեռնությունը կախված է հենց Թրամփից։ Նրա խոսքով, այս պահին կողմերի միջև նման զանգի շուրջ որևէ կոնկրետ նախապատրաստական բանակցություն չի եղել։ Եթե այն կայանա, սա կլինի աննախադեպ քայլ, քանի որ ԱՄՆ-ի եւ Թայվանի առաջնորդները 1979 թվականից ի վեր ուղիղ չեն խոսել։ Իրանի արտգործնախարարության խոսնակ Էսմայել Բաղային հայտարարել է, ԱՄՆ-ի հետ քննարկվող հնարավոր հուշագրի մի շարք թեմաների շուրջ եզրակացություններ արդեն ձեռք են բերվել, սակայն դա չի նշանակում, որ Թեհրանը մոտ է համաձայնագիր ստորագրելուն։ Նրա խոսքով Իրանը ներկայում բանակցում է պատերազմի ավարտի շուրջ, իսկ միջուկային հարցերը այս փուլում դեռ քննարկման հիմնական թեմա չեն։ Նա շեշտել է, առկա որոշ առաջընթացը դեռևս չի նշանակում, թե կողմերը մոտ են վերջնական գործարքի։ ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոն հայտարարել է, Վաշինգտոնը կամ կհասնի լավ համաձայնագրի Իրանի հետ, կամ կգնա այլ ճանապարհով։ Նա նշել է, ԱՄՆ-ն պատրաստ է դիվանագիտությանը տալ բոլոր հնարավորությունները, սակայն եթե արդյունք չլինի, կքննարկվեն նաև այլընտրանքային տարբերակներ։ Ռուբիոյի խոսքով, սեղանին կա բավականին լուրջ առաջարկ, որը վերաբերում է Հորմուզի նեղուցի բացմանը եւ ժամանակավոր բանակցություններին միջուկային թեմայով։ Նա նաև հույս է հայտնել, որ այդ գործընթացը հնարավոր կլինի հաջող ավարտին հասցնել։ Նավերի տեղաշարժը վերահսկող տվյալները ցույց են տվել, որ վերջին օրերին 3 հեղուկացված բնական գազի տանկեր անցել են Հորմուզի նեղուցով, ուղևորվելով դեպի Պակիստան, Չինաստան եւ Հնդկաստան։ Բացի այդ, Իրաքի նավթով բեռնված գերխոշոր մի տանկեր, որը գրեթե 3 ամիս կանգնած էր, նույնպես շարժվել է դեպի Չինաստան։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն մասնավոր զրույցներում խոստովանել է, որ Իսրայելը սահմանափակ ազդեցություն ունի Դոնալդ Թրամփի Իրանի վերաբերյալ որոշումների վրա։ Նեթանյահուի դժգոհությունը պայմանավորված է նրանով, որ ԱՄՆ-ն ու Իրանը բանակցում են պատերազմի դադարեցման շուրջ, իսկ Իսրայելը հիմնականում դուրս է մնացել այդ քննարկումներից։ Միաժամանակ Իսրայելը պահանջել է պահպանել իր ռազմական գործողությունների իրավունքը տարբեր ուղղություններով, այդ թվում Լիբանանի հարավում։
Ռուսաստանը հարյուրավոր անօդաչու սարքերով եւ հրթիռներով զանգվածային հարված է հասցրել Կիևին եւ հարակից շրջաններին, ինչը համարվում է պատերազմի սկզբից ի վեր ամենածանր գրոհներից մեկը։ Ուկրաինական կողմի տվյալներով հարձակման ընթացքում օգտագործվել է նաեւ Օրեշնիկի պերձայնային հրթիռը։ Հարձակման հետևանքով Կիևում զոհվել է 2 մարդ, եւս 2 մարդ մայրաքաղաքի շրջակայքում, իսկ վիրավորների թիվը մոտեցել է 100-ի։ Վնասվել են տասնյակ բնակելի շենքեր եւ մի քանի դպրոցներ, այդ թվում քաղաքի կենտրոնական հատվածներում։ Զելենսկին հայտարարել է, այս հարձակումը չպետք է մնա առանց հետևանքների եւ կոչ արել Միացյալ Նահանգներին ու Եվրոպային ավելի կոշտ քայլերի։